Բոլա, ձեռարնելով չես ժողովրդին։ 6 տարի անցել է, մի հատ թիվ չեն հրապարակել։ Ասում են 5000 երեխու գլուխ տալիս ես կերել այս Ո՞վ ասել քեզ, ես եմ ասում։ Մտնում են գյուղերը, մի հատ ոմն պարոն, ինչ որ տիկին, ժողովրդի ծոցից դուրս գալուց են խոսում։ Դուք հենց գնացեք տեսեք, դուք ժողովրդի ծոցից եք դուրս եկել։ Դուք գնացեք ձեր ծննդավայր գյուղերը, տեսեք վախը մթնոլորտով ոնց եք արել, ժողովուրդը վարագույրները հետ են քաշում, երեքը ցույց են տալիս, նորից փակում։ Մեր վիդեոները նստած նայում են, տնանում հետ ենք հանդիպել, որ գնան էդի գիշերը, մտնել են դրանց տուն, վախեցնել։ Դպրոց եք փակում, ասֆալտ եք անում, դպրոց եք փակում, վերջում եք գալիս են կանգնում, ասում, շնորհակալություն ասա, եղբայր, քեզ համար ասֆալտ եմ արել։ Այդ մարդու արդար քրտինքով ես այդ ասֆալտ արել։ Սիրելիներ ջան, սիրել ջան, ժամն է հասել, հուլիսի 7-ին, բոլորով ճիշտ ընտրություն կկատարեք, ձեր խղճի ու մտքի, որովհետև այս ժամանակ չունենք։ Եթե մենք մի անգամ էլ ուշացանք, տեսանք Արցախի հետ ինչ եղավ։ Նույնն էլ լինելու է Հայաստանի հետ։ Փոփոխության համար, համար 3։ Փոփոխության համար, համար 3։